Վռազ եմ, այ մարդի բարևելու ժամանակ չկա։ Bon, alors, երբ որ ասում ենք bonjour, գնում ենք առաջ, հետո ներողություն խնդրելու համար ունենք մեր շատ բոլորիս կողմից հայտնի pardon բառը։ Oui, bah ça c'est la politesse. Oui, effectivement, c'est de la politesse. Mais quand on est pressé, voilà. Donc, assume pardon. Pardon, ուրեմն, pardon-ի ունենք երկու տեսակ, կարելի ասել։ Ուրեմն, ասում ենք pardon, pardon, երբ որ ասենք մեկին հրեցինք պատահաբար, կամ մեկի ոտքի վրայով քայլեցինք, կամ ուզում ենք ասենք ճանապարհ ասենք, որ ճանապարհ տվեք, որ անցնենք, ասում ենք pardon, pardon, excusez-moi, pardon, կներեք, pardon, excusez-moi։ Ուրեմն, դեզոլեն մի քիչ ուրիշ ժամանակ ենք օգտագործում անջան, բայց հիմնականում ասում ենք pardon, հիմնականում չէ, էլի ասում ենք pardon, այդ դեպքերում, երբ որ ասենք տեսեք, երբ որ ոտին հրեցիր, ինչ որ մեկին մի հարցում նեղություն տվեցիր, կամ որ պետք է նեղություն տաս, որ այդ մարդը մի քիչ այն կողմ գնա, որ դու անցնես, այդ ժամանակ ասում ենք pardon, pardon, excusez-moi, je peux m'avancer, կներեք, կարող եմ առաջ գնալ։ Կամ ասում ենք pardon, մեկ էլ այն դեպքում, երբ որ ասենք ինչ որ մեկը մի բան ասում ու չեք հասկանում ինչ ասում, ասենք օրինակ կան, չէ, մարդիկ, որ ֆրանսիացիներ կան, որ շատ արագ են խոսում ֆրանսերեն ու չես հասկանում պահի տակ ինչ են ասում, կամ ասենք մեր պարագայում, որ լավ չենք հասկանում, իրանք ինչ-որ մի բան են ասում, ուրեմն, այդ դեպքում էլ կարանք ասենք, pardon, excusez-moi, vous pouvez répéter s'il vous plaît, կներեք, խնդրում եմ, կարելի է կրկնեք, pardon, excusez-moi, donc այդ դեպքում ենք ասում, ոչ թե ասում ենք հազար բարի Հերմինե ջան, ոչ թե ասենք, երբ որ մի բանը լավ չլսեցիր, ասում ես Quoi? Qu'est-ce que t'as dit? Et մի քիչ ավելի կոպիտ է։ Ինչ ասեցիր, այլ ասում ենք pardon, ինչ ասեցիր, yani այդ տիպի ենք, էլի pardon-ը օգտագործում։ Երբ որ չենք լսել, կամ էլ կներեք եւ ցավում եմ։ Pardon եւ désolé։ Oui, pardon-ը ներել է նշանակում բառացիորեն թարգմանած, désolé-ն էլ ցավում եմ, oui, համաձայն եմ քո հետ, donc du coup դրա համար էլ բացատրում եմ հիմնականում որտեղ, բայց désolé-ին կհասնեմ, սպասեք հլը։ Համբեր եք, էլի, ոյ, կոմոնց։ Ուրեմն, pardon-ը մեկ էլ արտասանում ենք, արտահայտում ենք, ասում ենք pardon, այն ժամանակ, երբ որ ասենք մեկը ինչ որ քեզ մի սենց կիսավիրավորական բառ ասեց, ականջներից չես հավատում ինքը քեզ ինչ ասեց, սենց ես անում pardon, այսինքն արտահայտելու ձևերը։ Հիշում եք, ես ձեզ Դավիթ, մի բաժակ ջուր կբերես, խնդրում եմ։ Մերսի։ Շիշը հետը։ Չէ, մենակ մի մեծ բաժակով սառը ջուր բեր ու վերջ։ Խմուշ սպրտում է։ Հա, ոչինչ դու բեր։ Ուսմը խմուշ չես պատահում, խման չեմ բանում, դի ջուր չբերի, լավ վերջ։ Ուրեմն, հիշում եք, չէ, ես ձեզ մի անգամ էլ ասեցի, որ ֆրանսիացիները իրանց նախադասության արտասանման ձևի տեսակետից կարան նախադասության միտքը փոխեն։ Այսինքն նախադասությունը օրինակ, ասենք կարաս ասես pardon, լինի ներողություն, որ առաջ ես ասնում, կարաս ասես pardon, այսինքն չհասկացա ինչ ասեցիր, մեկ է կարա լինի ասենք pardon, yani կներես, ես ինչ շոկային բան ասեցիր, այդ պահով էլ կա pardon, էլի, այսինքն pardon-ի տարբեր շեշտադրումներով կարող եք այդ pardon-ի տարբեր շեշտադրումներով կարող եք ձեր ուզած միտքը արտահայտել։ Պատկերացրեցիք, չէ՞ ինչ եմ ասում։ Նորից ուրեմն pardon կներեք, որ նեղություն եմ տալիս ձեզ, կա pardon կներեք, որ ձեզ մերսի դավջան։ Pardon կներեք, որ ձեզ լավ չլսեցի եւ pardon, որ շոկի մեջ եք ընկել, էլի, այո, լրիվ տարբեր ինտոնացիաներով, էլի, տեղ արդեն անտոնացիոնն է փոխվում բառի։
Տեսակ Mickey Mouse-ի բաժակով է բան բերել։ Ուրեմն, je m'excuse կամ s'excuser, excusez-moi։ Ասում ենք հիմնականում այն դեպքում մի հատ էլ sense, ուրեմն հիմնականում իրանք ֆրանսիացիներն ասում են, որ je m'excuse չեն ասում, որովհետև on peut pas s'excuser, դու ինքդ քեզ ներել չես կարող։ Պետք է հիմնականում ասես excusez-moi, ներեցեք ինձ։ Բայց ընդհանրապես, քանի որ ինքը s'excuser-ն գրավորական սեռի բայ է, քերականորեն սխալ չի ասելը je m'excuse, ես ինձ ներում եմ, բայց veuillez m'excuser, voilà, բայց ավելի շատ ասում ենք veuillez, էի մեկ էլ ի արանքը ու կա ան, բայց ավելի շատ ճիշտ, ավելի գրագետ է, որ ասեք excusez-moi, ներեցեք ինձ, կամ անի ասացի նման veuillez m'excuser, կամեցեք ինձ ներել, այսինքն ոչ թե դու ասում ես je m'excuse, ներողություն եմ խնդրում, ոչ թե դու կասեք, այլ ուրիշները իրանք ձեզ բան անեն, էլի, excuse անեն, ներեն։ Ուրեմն տեսեք, pardon-ի ու excusez-moi-ի տարբերությունը ինչու՞մն է կատարում։ Excusez-moi-ն հիմնականում franchement ասենք միշտ ենք օգտագործում, բայց ավելի շատ, երբ որ ինչ-որ մի ասեմ վնաս, հա, վնաս եք տվել մեկին, ինչ-որ մի բան եք կոտրել, վայ Սոֆանա ջան, էս ուր ես, հազիվ եկար, 1000 բարի Սոֆանա ջան, երբ որ ինչ-որ մի բան ես կոտրել, երբ որ ինչ-որ մի բան ես արել, որ ասենք գիտես, որ լավ չի քո արածը, այդ ժամանակ ասում ես օ excusez-moi, այսինքն կներեք էլի ինձի, իսկ pardon-ը ոնց որ ավելի կուլտուրայից ելնելով ես ասում, էլի միգուցե նեղություն ես տվել մարդուն, բայց վնաս չես տվել, պատկերացրեցիք, այսինքն pardon-ն ասում ենք ավելի շատ նեղություն տալու դեպքում, excusez-moi-ն ավելի վնաս տալու դեպքում, բայց եթե, pardon, excusez-moi-ն իրար կողքի ես դնում, արդեն իրանք դառնում են նույն իմաստի միջի պտտվող բառեր։ Կարացա բացատրեմ ձեզ ինչ եմ ուզում ասեմ։ Այսինքն, եթե դուք հիմա գնացել եք մեկի ինչ-որ մի տեղ եք գնացել ու պատահաբար այդ մարդու գրիչը կոտրել եք, էլի եկա գրիչին։ Այդ ժամանակ ասում եք, excusez-moi, j'ai pas fait exprès։ Կլինի pardonnez-moi էլ։ Այո, կլինի pardonnez-moi, մենակ pardonne Z-ով, Լուսինե ջան։ Կարող եք ասել, pardonnez-moi, կներեք ինձ, այդպես էլ կարող եք ասել։ Ու նայեք, ասենք գրիչը կոտրել եք, ասում եք, je m'excuse, je suis désolé, այդ դեպքում ասում եք je suis désolé, ցավում եմ, je n'ai pas fait exprès, դիտավորյալ չեմ արել։ Okay? Je n'ai pas fait exprès, j'ai pas fait exprès։ Իսկ pardon, արդեն երբ որ սենց պրոստը հիմա ուզում եք անցնեք, մի հատ ուսին կպակ, ասում եք, pardon, այդ ժամանակ, մի հատ pardon-ի համար բան ասեմ, պատմեմ այդ պատմությունը, ձեզ լավ հետո մի անգամ, որ մի ուշ անգամ կպատմեմ, pardon-ի պատմությունը, բոն լավ, գնացինք առաջ, ուրեմն, էդի մեր pardon-ներ, s'excuser-ներ, մեկ էլ désolé-ն, հա, հիմա հասանք désolé-ին, Désolé, կամ désolé, կամ navré-ն ավելի շատ կուլտուրականով désolé-ն։ Désolé-ն երեխեք ջան, ուրեմն էդի je suis désolé, երբ որ ցավում ենք ինչ-որ մի բանի համար։ Մեզ օգնել կարող ենք ասել excusez-moi, vous pouvez, non, aidez-moi չես կարող ասել, me aider, ինձ օգնել։ Այդտեղ պետք է չի շեշտված է դնել, այ հենց պետք է ասես excusez-moi, vous pouvez m'aider, կարող եք ինձ օգնել, խնդրում եմ։ La porte, David։ Voilà։ Կարող եք ասել vous pouvez m'aider s'il vous plaît։ Voilà։
Հիմա désolé-ն ուրեմն ասում ենք, երբ որ ինչ որ մի բանի համար ցավում ենք, oh je suis vraiment désolé, երբ որ ինչ որ մեկը ձեզանից ինչ որ մի բանի հույս ուներ, հա, դուք այդ հույսը չեք արդարացրել, donc du coup ասում ենք oh je suis désolé, ցավում եմ, մեր հայերենով լինում է ցավում եմ արտահայտությունը, ասենք ինչ որ մեկին կպակ, ցավացրեցիք, ասում եք ah désolé je vous ai fait mal, ցավում եմ, ցավացրեցի ձեզ, լավ, մեկ էլ désolé կարող ենք օգտագործել, ասենք, երբ որ գիտեք, որ այդ մարդը ինչ որ մի կորուստ ա ունեցել, ասում ես oh je suis vraiment désolé, նորից նույն գալիս ենք այն բանին, որ ինտոնացիաների տարբերությունով մենք կարանք նույն désolé-ին pardon-ի նման տարբեր իրավիճակներում օգտագործենք Voilà, կամ ասենք օրինակ կարակ ասեք, նայեք, մի հատ նախադասության մեջ էլ կարակ ասեք, je suis vraiment désolé d'être en retard, voilà, Սոֆանան մեզ ասեց, je suis vraiment désolé, մենակ Սոֆանա ջան, քանի որ գիտեմ բան ես, աղջիկ ես, ուրեմն désolé վերջում երկու հատ էդիր սիրուն ջան, voilà, ou du coup, Սոֆանայի կար մտքերս խառնվեց Էդ էլ désolé-ն, հիմնականում հասկացաք, չէ, je m'excuse երբ ենք ասում, du coup je m'excuse չենք ասում, ասում ենք excusez-moi, pardonnez-moi-ն երբ ենք օգտագործում եւ désolé-ն երբ ենք օգտագործում եւ մի հատ էլ բառ կա ֆրանսերենում navré, je suis vraiment navré, այո Vous pouvez m'aider, aider վերջում արդեն R պետք է դնես, նախադասությունը չեմ հիշում. Vous pouvez m'aider, voilà. Excusez-moi, vous pouvez m'aider. Ouais. Համաձայն եմ քո հետ Հասմիկ ջան, որ գրամերը դժվար է, բայց հիմա գրամերի համաձայն եմ, բայց դուք պետք է սովորենք, որովհետև եթե գրամերը բազան ճիշտ իմանաք, մենակ երեխեք ջան, բազան ու ամենակարևորը, որ այդ բազան իմանաք ու արտասանելը բազայի ճիշտ իմանաք, արդեն հետո ժամանակի ընթացքում իրան մնացածը կսովորեք։ Je suis vraiment désolée, voilà։ Իսկ ինչպես են ասում մահացածի հարազատին ցավակցելը։ Alors, ցավակցելը ընդհանրապես ասում են condoléances։ Ոնց են ասում veuillez accepter nos condoléances։ Խնդրում եմ ընդունեք մեր condoléances-ները, ցավակցությունները կամ կարող ես ասել je suis vraiment navré, այն որ սրտանց ցավում եմ, թե ինչ պատահեց, էլի։ Իսկ եթե ինչ որ մեկից բան ես ուզում հարցնես, ինչպես դիմես։ Սուսաննա ջան, նայի, օրինակ, մի հատ արի ինձ օրինակ գրի, որ ես քեզ ըստ այդ օրինակի ասեմ, հա, որովհետև օրինակ ասենք, եթե ես ուզում եմ հարցնեմ, որտեղ է դրված, էլի ես գրիչն եկավ ձեռքից տակ, որտեղ է դրված գրիչը, հա, նուն ջան, հեսա կգրեմ։ Նավղեն սովորական հեսա կգրեմ, հեսա 3 բառերն էլ կգրեմ, որ հասկանալի լինի։ Կգրեք ոնց է գրվում նավղեն, կգրեմ, երբ խորանում ես լեզվի մեջ, արդեն հեշտանում օրինակ, ես հիմա այդությամբ եմ ընկալում ամեն ինչ ուղղակի բառապաշար պետք է հավաքեմ։ Հա Վիկ ջան, բառապաշար հավաքելու համար էլ ասել եմ, չէ, ձեզ շատ բան լսեք, ռադիո լսեք, ռադիո, ոչ թե հեռուստատեսություն, մենակ խնդրում եմ, Skyrock չլսեք։ Այդ ալիքը, մուզիկալնի ալիքը, որ երեկոները խոսում են, այդի չլսեք, շատ վուլգար են խոսում, շատ լկտի են խոսում ու շատ գեշ են խոսում։ Այդ մի ալիքը չլսեք, մնացածը այնտեղ լիքը հետաքրքիր ալիքներ կա։ Voilà, հենա, ռիման գրել ա մեր։ Je suis navré։ Ասեք ռիմայի գրածը գամեմ։ Լավ, հեսա ես կգրեմ սա։ Հիմա ես գրում եմ, ուրեմն s'excuser քանի որ ինքը գիտենք, չէ՞, մենք կրավորական սեռի բայա, s'excuser, voilà, pardon, oh, pardon, թմսիրում երեխեք լավ սպասեք գրելու ընթացքում այդ pardon, ուրեմն, navré, մեկ էլ, désolé, պետք է գրեի,
ուրեմն երեխեք ջան մտել եմ տրիբունալ ընկերուհուս հետ ու այս տրիբունալի աշխատողը մեր համար մի հատ թուղթ պետք է տպի տա այս մարդը վերցրեց թուղթը նայեց ժամերով արդեն էլ մենք ընկերուս հետ ինչից ասես խոսացինք հայերեն բայց նորմալ բանից ենք խոսում էլի լուտոից բանից ենք խոսում վերջում որ այս մարդը ահա որ դանդաղ էր աշխատում այս ընկերուս ասեցի լսի հիմա իսկականի ծրա այս թղթերը վեկալելու եմ տամ գլխին ասեմ չես կարում երկու թուղթը մտ արա կպցրու տուր էլի մեկ էլ այդ մարդը նայեց էսի սենց հարեց Bonjour հայեք ինչ կլինես գույնս գցեցի pardon արեցի օրինակ աշխատանքի տեղը տնօրենը եթե զբաղված է պետք է ասեմ որտեղ են բանալիները սկզբում pardon ասեմ Մարիամ ջան դու ծիծաղում ես բայց դու պատկերացնում ես իմ վիճակը որ այս ընկերուհիս այսպես էր եղել դուրս եկանք ու խայտարակություն ուժս ու վատնեն որպես մեր դեմն bref Bon, ուրեմն նայ, ասեք գնամ բանի ասացին, Սուսան ջան, աշխատանքի տեղը նախ, ասում ես, pardon, excusez-moi, où sont les clés, s'il vous plaît, բնականաբար, իհարկե կարող ես ասես պետք է ասես նախ pardon, որովհետև դու իրան խանգարում ես իր գործողության մեջ, եթե հնարավոր չի սպասես, որ խոսի վերջացնի հեռախոսով, ուրեմն անպայման ասում ես pardon, je suis désolé, կամ pardon, excusez-moi, բայց սկզբում pardon-ն ասա, որովհետև pardon-ով ավելի սիրուն է լինում այտենց, Չէ, non, excusez-moi, maintenant, c'est excuse չես ասում դեժա, ասում ես excusez-moi, գնացի ենքում, ասում ես excusez-moi, սեյով չես ասում հաստատ, ասում ես excusez-moi, բայց սկսի pardon-ից, որովհետև դու մարդուն գործողության վրա խանգարում ես, ասում ես pardon, հետո նոր ասում ես excusez-moi, կամ ասում ես je suis désolé, je peux savoir ցավում եմ էլի որ խանգարեցի քեզ, բայց est-ce que je peux savoir où sont les clés Pardon ասա Բա հիմա դուք իմ վրա կծիծաղաք իմ այդ պատմության հետ, բայց իմ հետ մի քիչ շուշուտ է լինում երեխեք ջանը տենց ես ցավոք սրտի հայերեն մանավանդ որ բարձր եմ խոսում ստեղ բո իմ հետ շուշուտ է տենց լինում Սիրով Սուսանա ջան բոն անցանք առաջ Գնացինք առաջ մեկ էլ այդ անդղուայի բաները, բոլորիդ համար բաներ, չէ երեխեք ջան, այդտեղ անհասկանալի ինձի թվում է բան չկար, ուղղակի որ մի քիչ ավելի լավ իմանայիք էլի, մեր քաղաքում ընդհանրապես հայ չկա, նու, սի կա, մի քանի ընտանիք ենք, չէ, գիտես, չէ, Հասմիկ ջան, ուղղակի ասեմ, մեր քաղաքում հայերին հենց մեր իմ պիրուդի եկած հայերին ճանաչում եմ սաղ ասենք մոտիկ են ու բարեկամ են ասենք ծանոթ են էլի այստեղ այդ ընտանիքներին հայ ճանաչում եմ բայց հին հայերին որոնք այստեղ ասենք 1000 թվից են եկած իրանց տենց չեմ ճանաչում ասոցիացիան էլ որ լրիվ նոր է տենց հələ շատ չեն եկել տենց չգիտեմ բա այտենց բաներ այդ մի բանն էլ պատմեմ ուսում մի անգամ էլ բանում, լյոնեք, չէ, բան ենք, Փարիզից մի 30 կիլոմետր, Վերսայի մոտ ենք, Հասմիկ ջան, մի անգամ էլ բանում, Բալգարիայում քայլում էինք, տեքորս կնոջեց են տարագարագարագ գնում են, թիմոցներիցս երկու հատ կին են գնում, երկու հատ երեխու, այդ ոնց որ ցիգան լինեն, լիք առևտուր են արել, մենք էլ ինչ-որ շատ շտապում էինք ու այդ տրոտուարով գնում ենք, Այս տեքորս կնկանասում եմ լսի ես հաստա հետուք ես դիներն ովքեր են ընկել են դիմասներից ես գնում են պարզվեց ռազմիկանանի կնիկներ մեկ խայտարակություն մտքին է վրաց են ցարեց հայանի ինչ շնորհք
մեծա, խեք նախանձում, բա, հետո Ռազմիկ ամանը հետո չէր խոսում, Ռազմիկ ամանի կիններ, Մարեմ ջան, հա, կարող է Ռազմիկ ջան հուսով եմ, չի հասկացել, որտև բայց հետո չնայած հետո Սահագին հետո որ ասեցի, ահա, vous êtes un arménien, ձեզ բան էդի հավեսով հետս խոսած Նավղեն օգտագործելու համար Նավղեն, Սոնա ջան, ասեմ ուրեմն Նավղեն հիմնականում օգտագործում ենք այն որ սրտանց ցավում ես որ ոնց ասեմ քեզ այն որ կամ շատ վատ բան է եղել կամ դու իսկականից այնց բան ես արել որ էդի հնարավոր չի էլի ուղղել այդ այն շատ ավելի խորքային ու մեծ ներողություն է էդի Je suis vraiment navré, այն որ ոնց ասեմ քեզ, այնպես ահա որ ձևի ներված ես, թե դրա թե ինչ ա եղել, շատ հա սրտացավը մի քիչ ուրիշ է, նուն ջան, սրտացավը մի քիչ ուրիշ է, navré ավելի je suis vraiment navré, որ ասենք ոնց ասեմ, ոնց բացատրեմ այդ navré, այսինքն ավելի խորի, ասենք, եթե այնց բան ես կոտրել որ գերադրական աստիճանն ապրես Մարիամ ջան ցավում եմ գերադրական աստիճանն է որ ոչ թե ահավոր հուզված այլ ահավոր նեղված ավելի շատ սրտանց ցավում եմ իրապես ցավում եմ հա իրապես սրտանց այդ որ սենց իրոք ասենք այնց բան ես կոտրել որ հնարավոր չի վերականգնել կամ այնց բան ես մի հատ ղատ է արել, որ suis vraiment navré, որ ասենք հնարավոր չի դա էլ ուղղել, այդ դեպքում արդեն ասում ես suis vraiment navré։ Իրոք ցավում եմ կամ ասենք երբ որ պետքա դիմացինի ինչ որ մի այնց բան ասես, որ գիտես իր համար դա վերջին հույսներ ու դու չկարող, չարթարացավ այդ հույսը, դու ասում ես je suis vraiment navré, շատ ցավում եմ էլի դրա համար, նորից նույն ցավում եմ նա, բայց մի քանի տարբերակով էլի, ավելի խորը տարբերակով, լավ Սոնա ջան, հիմա Ուրեմն, խոսենք նաև endroit-ի, lieu-ի, place-ի, coin-ի մասի։ Ուրեմն, ինչ է նշանակում endroit, գրեցի չէ երեխեք ես էդի։ S'excuser, pardon, désolé, գրեցի չէ, ոնց որ ագրեցի, այսօր իմ գործի տեղի հոգնածությունը ինձ սպանում է։ Մոհա ոնց որ գրել եմ, ամոնավի գրել եմ։ Ուրեմն, un endroit տեղ չեմ գրել նուն ջան վայ հեսա գրեմ հերնեն ասում է գրել եմ վայ չեմ գրել օքեյ բայց ինձ թված գրեցի երեխեք սիրով Սոնա ջան sex Q-Z չեմ գրել հենա մերն իրա գրում չեմ գրել ուրեմն երևի գրել եմ չեմ գամել չի երևացել s'excuser, որտեվ ես հիշում եմ, որ բանի այդ տրիբունալի պատմությունը պատմելուց գրում էի pardon, désolé գրել եմ ու չեմ մեղել, օքեյ ու այդ դրա համար էլ չերևացել, désolé և navré, օքեյ, ոչինչ, հիմա մի հատ է կգրեմ, դժվար չի Ոչինչ, երեխեք ջան, կգրեմ, ովքեր որ չեն գրել, թող մի հատ արտագրեն։ Այս գրեք, ես endroit-ն, lieu-ն, place-ը, coin-ը բացատրեմ, հետո արդեն դրանք էլ կգրեմ։ Ուրեմն նայեք, երեխեք ջան, un endroit, տեղ, բայց, ինչ տեղ։ Երբ որ մենք պետք է ասենք endroit, un endroit, այսինքն նայեք ռնգային եմ արտասանում, endroit, այս մեր endroit-ն տեղը ավելի տեղ, բայց լայն իմաստով տեղ, այսինքն cet endroit me plaît beaucoup, այս տեղը ինձ շատ է դուր գալիս, տեղ տարածք իմաստով,
երբ որ ասում ես tu es dans quel endroit, դու որ մասում ես, տարածքում, մասում, endroit-ի դեպքում մեր բանը, շառավիղը ավելի մեծ է, մենք խոսում ենք տարածքային տեղի մասին, էլի հայերեն մի բառով կարող ենք ասել տեղ, վայր, ապրես, բայց ավելի լայն շառավիղով, այսինքն կոնկրետացված չի, չնայած կոնկրետացված էլ կարա լինի, բայց ավելի շատ ավելի լայն իմաստով, էլի վայր, տեղ, ճիշտ է գրել ունեն, ասենք ավելի վայրի իմաստով, cet endroit, այս տարածքը, այս վայրը, l'endroit de l'appartement, այս տան, այս մասը, այս տարածքը, տան դեպքում արդեն մասու տարածք է լինում, էլի, հայերենում մենք այդ endroit-ին կարանք ըստ նախադասության իմաստի մի քանի թարգմանություններ տանք, վայր, տեղ, մաս, հատված, ասենք l'endroit de dans ma maison, il y a un endroit que j'aime beaucoup. Անպայման կգրեմ անիջան, անպայման. Dans ma maison, il y a un endroit que j'aime beaucoup, c'est la cuisine. Տանս մեջ մի հատված կա, մի տեղ կա, որ շատ եմ սիրում, դա խոհանոցն է։ Հիմա գրում եմ. Un endroit. Ու նայեք, ուշադիր եղեք, ինքը արական սեռ է։ Un endroit. Տեսեք, ու արտասանում եմ N տառամյացությունն արտասանում եմ ռնգային քթի մեջ endroit, չեմ ասում endroit, տեսեք, endroit չեմ ասում, տնը չեմ արտասանում էջից, երեխեք ջան, մեզ միացավ Փարիզի ամենալավ էլոս կոսմետոլոգը մեր Կարինեն, բարև Կար ջան, un endroit, կարեկար ու հեռու խոսես, շուխ է, ասեք բանից հանեմ, Էլիզարյակայից հանեմ, Voilà, մի քիչ մի հարգի չա ներքև, բայց հուսով եմ էլ չի ընգնի։ Un endroit, տեղ, ուրեմն նորից եմ ասում, endroit-ն, տեղը ու տեղ ավելի լայն իմաստով, լավ, ավելի մի հատ էլ նախարարությունն ասեմ, որ պատկերացնեք, dans cet endroit, je me sens bien, այս վայրում, ես ինձ լավ եմ զգում, այստեղ ես ինձ լավ եմ զգում, un endroit, ես ինչի համար ասեցի dans cet endroit, լսեցիք, չէ որ ես ասում եի dans cet endroit, ինչի համար էի ասում cet endroit, ռեկլամная պաուզա էլոս, visage, Գոհար ջան, այդի չհասկացա վիսաժը ինչ նկատի ունես, եթե դու նկատի ունես Կարինեին, արդյոք Կարինեն էլոս վիզաժանում է թե չէ, այդի չգիտեմ, Կարինեին հարցրեք, ամեն դեպքում գիտեմ, որ ինքը շատ որակյալ աշխատանք է անում, ռեկլամная պաուզա Կար ջան, ու արտակարգ անձնավորությունը, այս սենց, բոն, բարև Նելի ջան, ես ինչի համար ասեցի cet endroit, որովհետև նայեք, ուրեմն մեր endroit-ն ինքը արական սեռա, ճիշտ է, բայց CET ենք գրում, որովհետև ինքը սկսվում է ձայնավորով, մենք իրար հետ սովորել էինք, հիշում եք, որ այդ ցուցական դերանունները S, set, set, հա, ոչ, վայրը, պեյզաժ, վիսաժ, պեյզաժ, վիսաժը չգիտեմ ինչա, գուար ջան, վայրը, պեյզաժը, նո, պեյզաժը մի քիչ ուրիշ է, պեյզաժը մի քիչ ավելի տեսարանի մասին է, ես հիմա un endroit-ի մասին եմ խոսում, ես այնտեղ տակը մեխել եմ բառը, un endroit-ի մասին եմ խոսում, ես դա նկատի ունեմ, Գոհար ջան, un endroit-ն ինչ է նշանակում, դա եմ բացատրում,
ուրեմն մենք քանի որ անցել ենք ցուցական դրանները, ուրեմն գրում ենք cet endroit, որովհետև endroit-ն սկսվում է e ձայնավորով, չեմ կարող ասեմ s endroit, ասում եմ cet endroit, եւ հնչեղության համար եւ որպեսզի երկու e տեքոր կնանիք իրար հետ չվիճեն։ Ուրեմն un endroit-ն ավելի վայր, տարածքային, լայն իմաստով ենք ասում, որովհետև ասենք, որովհետև չկա, որովհետև տենց է, ինքը տենց է թարգմանվում ու ըստ նախադասության իմաստի մենք իրան կարող ենք եւ տեղ թարգմանել, եւ վայր թարգմանել, եւ հատված թարգմանել, եւ մաս թարգմանել, ոնց կուզենք, տենց էլ ոչ թե ոնց կուզենք, այլ ոնց կստացվի նախադասության իմաստը, նախադասությունը ոնց կպահանջի, տենց էլ կթարգմանենք։ Էդի տենց։ Հաջորդ բառը lieu-նա, որ նորից մենք խոսում ենք տեղի մասին, ce lieu, այս lieu-ն էլի endroit-ի քիփ եղբայրն է կամ քույրն է, le lieu-ա, էլի արական սեռա, գրում ենք այսենց, un lieu, un lieu, հիմա ես իրան էլ կգամեմ, որպեսզի կարողանաք արտագրեք, Այս un lieu-ն էլի նորից նշանակում է տեղ, վայր, չէ Զառա ջան, cet endroit գրեցիր ça est տեղը, ուրեմն պետք է գրես c'est un endroit, պետք է անպայման, ես մի քիչ առաջ ասեցի, որ եթե մենք ասում ենք ça est, ուրեմն արանքում դնում ենք աղջիկը, ռիման գրել է cet endroit, cet endroit, ավելի շատ Հերնե ջան, ինչ ես ուղարկել, չեմ տեսնում։ Ուրեմն un lieu, տեղ։ Ուրեմն այս տեղն էլի endroit-ի նման մի քիչ ավելի լայն իմաստով է օգտագործվում, էլի տեղ իմաստով է օգտագործվում։ Մի հատ բան մենակ կարամ ասեմ lieu-ի հետ, lieu-ի դեպքում մենք ունենք մի հատ արտահայտություն, որ շատ հաճախ օգտագործում ենք, cet endroit, ապրե Զառա ջան, որ հաճախ օգտագործում ենք, դա այս արտահայտությունն է, au lieu de, որը արդեն տեղի հետ ոչ մի կապ չունի ու նշանակում է փոխարենը, au lieu de, փոխարենը, ասենք, au lieu de jouer, tu peux lire, խաղալու փոխարեն կարող ես կարդալ, au lieu de, նշանակում է փոխարեն, lieu նշանակում է տեղ, ոնց որ endroit-ն ավելի լայն մասշտաբներով, ոչ թե հատուկ ինչ-որ տեղ, ավելի լայն մասշտաբներով, բայց արտահայտությունը au lieu de ընդհանրապես կապ չունի տեղի հետ, նշանակում է փոխարենը, vместо того, փոխարենը, էդ էլ գրեցիք, երրորդ բառը, որ էլի տեղի հետ կապ ունի, էսի արդեն place-ն է, place, place, Հասմիկը բութիկն ուղարկես նշանակում է հասկացել է, place, դե հայերեն էլ խոսակցականում ասում ենք խաղալու տեղը կարաս կարդաս, հա, բայց նայ մենք տեղն ենք ասում, չէ, հայերենում ասում ենք խաղալու տեղը, դե խաղալու տեղը, չէ, խաղալու փոխարեն, հա, եթե ասում ենք ուй, ընկնելու է թորևից, եթե խաղալու տեղը, հա, պրինցիպի հա, Հասմիկ ջան, եթե տենց ուրեմն հա, բայց իմ համար ավելի փոխարեն իմաստն ունի էլի, ոչ թե իմ համար, այլ ընդհանրապես ավելի փոխարենը նշանակում է au lieu de-ն, դրա տեղը, հա, լավ, տենց ասեմ, un lieu, չէ, un lieu-յա, փոխարեն ենք ասում, հա, un lieu, une չի, Սոնա ջան, un lieu-յա, place, une place, ուրեմն, une place բառը նշանակում է տեղ, հատուկ տեղ, այսինքն այս place տեղը, place-ի դեպքում տեղ օգտագործելը, եթե տեղի համար պետք է օգտագործեք place-ը, արդեն հստակ տեղ է, օրինակ, c'est ma place, սա իմ տեղն է, եթե ասեք c'est mon endroit,
կնշանակի էլի սա իմ տեղն է, բայց սա իմ վայրն է ավելի շատով, ավելի ոնց որ մեծ է տարածքը, բայց c'est ma place, օրինակ դա հենց իմինը տեղն է, իմ անձնական տեղն է։ Place կարա լինի նաև որպես կարգ, այսինքն il a pris la deuxième place, նա գրավեց երկրորդ տեղը, երկրորդ տեղ իմաստով նրբությունը պատկերացնում եք, ասենք endroit-ի մեկ էլ place-ի, c'est ma place, c'est mon endroit, c'est mon lieu de naissance, հա, lieu-ի համար մեկ էլ lieu-ն ավելի շատ օգտագործվում է, lieu-ն շատ կհանդիպեք իմիջիալոց պետական փաստաթղթերի մեջ, օրինակ այնտեղ ասում են votre lieu de naissance, ձեր ծնվելու վայրը, տեղը, ավելի շատ պետական փաստաթղթերի մեջ է lieu-ն օգտագործվում ու ավելի այդ գրական սուտնյու բանի մեջ է օգտագործվում, place-ը ավելի չէ, lieu ծննդավայր չի, lieu հենց վայր է նշանակում, lieu de naissance-ն է ծննդավայրը, ուղղակի lieu-ն հենց նշանակում է տեղ, Հերմինե ջան, lieu-ն հենց նշանակում է տեղ, lieu de naissance-ն է դառնում արդեն ծննդավայր, հետո, place terre, donc du coup c'est ma place, իմ տեղն է, est-ce que je peux prendre ta place? Կարող եմ տեղդ վերցնել, կարող եմ տեղդ նստել, կա, տեսեք, այդ prendre la place, հիմա գրեմ այդ արտահայտությունը, տեսեք, prendre la place, տեսեք, prendre la place, նշանակում է տեղը վերցնել, prendre la place նշանակում է տեղը վերցնել, ու էլի երկու իմաստ ունի, est-ce que je peux prendre ta place, կարամ տեղդ վերցնեմ, այսինքն տեղդ նստեմ, կոպիտ ասած, երկրորդ դեպքում էլ, il a pris ma place, տեղս գրավեց, տեղս վերցեց, երեխեք ջան, մի վարքյան հեսա գալիս եմ, Pardon, je suis là. Pardon, եկա, երեխեք ջան, ուրեմն, prendre la place, նաև ավելի տեղը գրավել, տեղը վերցնել, բոլոր իմաստներով, կարա և բացասական իմաստով էլ լինի, հա, il a tout fait pour prendre ma place, ամեն ինչ արեց, որ տեղս վերցնի, տեղս գրավի, ստեղ ավելի տեղ, ոչ թե ֆիզիկական տեղ, այլ աշխատանքի բերումով տեղ, էլի, voilà, prendre la place de quelqu'un, ինչ-որ մեկի տեղը վերցնել, place-ն ասեցի, հիմա մի հատ էլ բառ, Պետք է արդեն տեղ չէ, այդքան ավելի շատ coin, անկյուն, coin, c'est mon coin, սա իմ անկյունն է, որը գրվում է սենց, coin, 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 այրեք ստեղեք, voilà, coin, անկյուն, c'est un coin, երեխեք, չգրեցի, պլաս նաև հրապարակա, տես Մարիամ ջան, հա, տես գիտեի, որ պետք է պլասով մի բան էլ ասեի ու մոռացա, եկա ու մոռացա ասեմ,
Voilà. Քուանը գրեմ, բայց plus նաև հենա Մարիամը մեզ ճիշտ է, շատ ճիշտ հիշացրեց, plus նաև նշանակում է հրապարակ։ Հրապարակ էլի, սովորական հրապարակ։ Ալա, plus de la République, հանրապետության հրապարակ։ Devant la place de la mairie, մերիայի դիմացի հրապարակում։ Plus նաև նշանակում է ուրեմն հրապարակ։ Տեղ եւ հրապարակ։ Un coin նշանակում է անկյուն։ C'est je suis dans mon coin, ես իմ անկյունում եմ, այսինքն ես իմ տեղն եմ, էլի կոպիտ ասած, je suis dans mon coin, ես իմ անկյունում եմ, un coin, անկյուն, au coin, երբ որ ասում ենք va au coin, անկյուն գնա, երբ որ երեխեքի վրա ջղայնանում ենք, ասում ենք allez au coin, մենք ասում ենք, սրանք հիմա այդքան չեն ասում, իրանց երեխաների վրա չեն ջղայնանում, մենք ինք մենակ ջղայնանում ենք երեխաների վրա, au coin, նայեք, va au coin, եթե մենք ասում ենք va au coin, նշանակում է անկյուն գնա, դավայ, տեղդ, այսինքն տեղդ անցար, մեկ էլ կա մի հատ էլ տենց պուճուրիկ բառ, որ ասում եմ petit coin, փոքրիկ անկյուն, այդ էլ զուգարանի հետ են, երբ որ ասում ես, ասենք կուլտուրական ուզում ես ասես, excusez-moi, enfin, je vais aller au petit coin, je reviens, մի հատ գրերեք, մի հատ գնամ, փոքրիկ անկյուն վերադառնամ, petit coin նկատի ունեն, այսինքն ավելի զուգարան չասելու համար, ասում ենք petit coin, փոքրիկ անկյուն եմ գրում, գրեմ, այդ է գրեմ, երեխեք ջան, petit coin, petit coin, voilà, փոքրիկ անկյուն, ես էլ է սենց, Վայ, բայերը պետքա տամ երեխեք ջան, մոռացել էի, գիտեմ ֆետա, հիմա բայերս ասեմ շուշուտ, տնիղ մեկ էլ, նայեք երեխեք, էսի գրեցիք, հասկացաք երեխեք ջան, բառերը պարզ բացատրեցի, բոլորի բացատրությունները կարողացաք հասկանաք, մի հատ բժբշտիկներով եւ բիջուլիկներով խնդրում եմ, ինձ ապացուցեք, որ դուք ամեն ինչ իմացել եք, հոք ջան, հիմա դրա ժամանակը չի սպասի, Parfait. Все, on tira. Super. Super. Հիմա, երեխեք ջան, այսօր ասում գնանք պիպի անենք Alors, մանրամասն ասում գնանք պիպի անենք գանք Բեն եմ պատմում մանրամասն ասում գնանք պիպի անենք գանք Բեն եմ պատմում այդ բեռնը չհասկացա ինչ նկատում էր հասճան, բայց Այնքան լավ եք բացատրում, որ կարող եմ չհասկանալ ուրախ եմ Մարիամ ջան, ապրես, շնորհակալ եմ, այնքան լավ եմ զգում ինձ Շանբնին ինչ են ասում Շանբնին Դավիթ չգիտեմ ինչ են ասում հրը սպասեք հարցնեմ Դավիթին Դավիթ սպասեք Դավիթ հլարի էլի Շանբնին ոնց են ասում Շանբունը C'est les maisons là qu'on fait pour les chiens. Comment on dit? Les maisons pour chiens. Oui, mais admettons, là, le truc là qu'Hélène elle avait acheté pour le chien. Genre, t'as une maison, tu construis après une petite maison pour ton chien. Une cabane. Une cabane. Tu peux regarder sur internet, s'il te plaît. Maison des chiens. Bon, il y a une cabane. Une cabane, c'est la petite maison. Ah, չէ։ Ստեղ տուն է բան, մենք մեր վայրենու տուն ենք բաղում ամեն դեպքում։ Cabane. Cabane. Je sais pas, non, mais fais maison pour chien, ça va te donner. Maison pour chien. Գորջան, հեսա մի հատ, քո շնորհիվ նոր բառ կսովորեմ։
Չէ, չեմ կարծում։ Չենք իմանում։ Ինչը հաճան չենք Une իմանում։ niche. Une niche. Une niche. Lequel ça? Ah oui, une niche. Ah oui, une niche. Ուղղակի ուզում եմ իմանալ, էլի անկյուն են ասում, չէ, գուարջան, չէ, նիշ են ասում, հենա։ Գոմչի, չէ, niche, une niche. Tiens. Quoi? Demain, je travaille de matin, de 9h jusqu'à 18h. Comme aujourd'hui. Bah, on ira dimanche. Mais, Bani, attends. Avec Fazia, on a décidé, avec Naïm et Naël, comme ça, on ira mardi, 14 juillet. Non, mais je te promets, sérieux. Vu que c'est férié. Bah, et alors, non, on y va. Là, attends, là. Non, ou la main Nishenk, à son melechek. David, c'était masculin ou féminin? Un niche ou une niche? Bah, crie pas, une niche. Mais... Une niche. Vay, ահավոր, une niche. Հիմա, բայց ասեմ ձեզ, որ տանը կենթանուն տանը սովորում ես, պահում ես դու ես սովորում, ու donc du coup արդեն անկախ քեզանից երեխեքից հետ լավ ես վերաբերվում շան հետ, ամանավանդ, որ ինքը քեզ չի պատասխանում. Դրանց вообще սկսում սիրել։ Bon, voilà, սովորեցինք une niche, merci Գոհարին Հարությունյան, բայց գիտեի, բայց խի մոռացա, вообще թռել էր գլխից ես։ Այ une niche, որ ասաց Դավիթը, bref, bah, в общем, մի խոսքով։ Une niche։ Bon, հիմա venir tenir բայերը, երեխեք ջան, ուրեմն այդ երկու բայերը երրորդ խմբի անկանոն բայերի կազմում են պատկանում։ Վախենում եմ, որ ժամանակը մեր շատ չի մնացել, արագ ասեմ, donc du coup, venir-նել, tenir-նել խոնարհվում են միանման։ Իրանք երկուսն էլ presque ոչ թե presque, լրիվ միանման են թարգմանվում։ Ուրեմն, խնդրեմ Գորջան, ուրեմն հիմա երբ ես ձեզ գրում եմ tenir բայը, տեսեք։ Սիրով Գոհար տեսեք, tenir Հիշում եք տնիրով մենք մի հատ արտահայտություններ սովորեցինք, չէ, je tiens toi, որ կապնված եմ քո հետ էլի։ Ուրեմն, je tiens, S, tu tiens, il tient, T. Voilà, et grec. Je tiens, tu tiens, il tient. Ouais. Oula, ok, je tiens, tu tiens, il tient. Voilà, Hena, ekov. Il tient, il y a un T à la fin. Il tient? Bah... SST, ouais. Ouais, mais sauf que j'ai... Bah, super. Et j'ai oublié de marquer le T, tu vois. Bon, détachez le commentaire. Attends, Elrekjan. Je tiens. Bah oui, je viens, il y a un T à la fin. Je tiens. Tu tiens. Il tient. Maintenant, tiens, il verchum tan cheigere. Elrekjan, kerele, il verchitan. S verchitan. Himael, nun. Nous tenons, vous, Sonjan Hensnor Mecheti, vous tenez, il, elle, David Zenekatri, tienne, Asurvadasa YouTube.
գրվածները լինել կպահպանվի չեմ հարցը ճիշտն ասած չհասկացա Instagram-ում հաստատ կմնա YouTube-ի համար էլ սրա առաջի դասն էլ հələ չեմ արել երեխեք ջան պատրաստել եմ դասը չեմ կարում տեղադրեմ հեռախոսիս մեջ տեղ չկա չի թողում որ դնեմ դուք այսօր հեռախոսս կդատարկեմ կանեմ բայց կանեմ YouTube-ում գրվածներն էլ կպահպանվի YouTube-ում տեսակ ինչ եմ արել երեխեք այդ թնիղը որ գրեք բանի համել հարցնեմ տեսակ ինչ եմ արել ուրեմն առաջի դասի վիդեոները առաջի դասը հենց մեր բռնել եմ բաժանել եմ մասնիկների ու տենց եմ նաև դրել YouTube-ի մեջ ամբողջ դասը որ ավելի ոնց որ չալարեք էլի լսեք որ լսեք առանձնացրել եմ այսինքն AI տառամյացությունը առանձնացրել եմ այնտեղ չեմ հիշում ինչ էինք արել առաջի դասին, բայց դրանք սաղ au de proposition-ները, comment հարցը, այդ աբիտեները, դրանք սաղ առանձնացրել եմ, բայց հաստատ YouTube-ում կդնեմ պարտադիր Արմինե ջան, բոլորը կդնեմ։ Մենակ կարող է հետո ծեկող արդեն այդ բաները, ոչ թե կարող է դրանք հաստատ չեմ դնի։ Վնիղը, երեխեք ջան, թնիղ նշանակում է բռնել, պահել, je tiens, ես պահում եմ, ես բռնում եմ, ոչ թե բռնում եմ, հա, էլի բռնում եմ, պահում եմ, je tiens, պահում եմ։ Վնիղը նշանակում է գալ։ Je viens, es, tu viens, es, il այսօր չկարողացա դիտել ձեր դասը, որ կարողանամ գրել, վայ Արմին ջան, ուրեմն պետք է մի քիչ սպասես գրելու համար, չնայած այսօր այդքան գրելու բան չեն կարել, մի հատ լսի Instagram-ում, օրենքով այդքան շատ գրելու բան չեն կարել, ջուքու բաները, անունն ինչա, երևի մի 2 օրից արդեն կկարողանամ YouTube-ում էսի տեղադրեմ, Արմին ջան Nous venons, լրիվ թնիղի նման է խոնարհվում, տեսեք երեխեք, nous, David, nous venons, tu fais du bruit là, vous, հա, Վեներա ջան, բարև ձեզ այո, շատ լավ եք արել YouTube-ում, բացած մեկ մերս 2-3 դասաները որ անեք, այտենց շատ լավ կլինի, եթե, չէ, անելու եմ, հաստատ անելու եմ, հաստատ անելու եմ, հաստատ, սիրով Արմինե ջան, vous venez, ուղղակի չկարողացա բան անեմ, Դավիթ, ուղղակի չեմ հասցնում տեղադրեմ, nous venons, vous venez, elles viennent, voilà, այս էլ սենց, Ձեզ մերսի երեխեք ջան, ուրախ եմ Հասմիկ ջան, որ մտնում է, շատ հավես է, հիմա, այս երկու բայերն էլ գրեք, երեխեք ջան, հիմա հիշում եք չէ, հեսա ինձ թվում է ժամանակս արդեն կպրծնի, մենք հիմա ովքեր որ մեզ նոր միացան, իրանց հիշացնում եմ, որ եկող 2 շաբթի օրվանից, մինչև հուլիս ամսվա վերջը, սիրով հասճան, մինչև հուլիս ամսվա վերջը, մենք սովորելու ենք հիմնականում խոսելը, միանալու եմ, ամեն օր սենց հերթագրելու եմ 10 հոգի, միանալու եմ, իմ համար իրոք շատ կարևոր է, որ դուք կարողանաք լավ ու ճիշտ խոսել, որովհետև ինչքան էլ քերականություն իմանաք, միևնույնն է, եթե մենք բանավորովել իրար հետ չուղենք, դժվար է լինելու ու ոնց որ ասում է 30 հոգի մարդ ենք մենք մերոնցով ենք էլի հիմնականում բոլորս գիտենք միշտ նույն մարդկանցով ենք ունեցա որ դարել ենք լրիվ մի հատ դասարան
դուքու պետքա կարողանանք, որ ոնց որ ասում են, ռիթմի մեջ ընկնեք, որ օրինակ մեր շատ լավ բառապաշար ունի, հա, բառապաշար ունի, ասենք գիտի, բայց դժվարանում է խոսել։ Այ մի հատ այդ կապը որ անցնեք, որ կարողանաք ջարդեք ձեր մեջ ու սկսեք խոսելը, արդեն դրանից հետո մնացած ավելի հեշտ կլինի։ Ալի, հələ գրեք տեսնեմ ինչ հարցեր ունեք ինձ։ Ինչ հարցեր ունեք ինձ, որ իմանամ ինչ անենք, տում-տուրում, ունեք հարցեր, թե չունեք, դեժա, ունեք հարցիկներ, թե չունեք, Մարյամիկը չկարողացա դասդ լսես կյանքելի սաղ, հարց չկա, օքեյ, Հեմնին էլ ասում լավ ասաղ, չէ հեմջան, բութըտ էտ նշանակում, դե սուպեր, դե եթե ուրեմն հարց չունեք ինձ, վսյո, մերին էլ ասում հարց չկա, վսյո, ուրեմն եթե ասում եք, մենք ենք, ես եմ շնորակալ, ապրեք երեխեք ջան, ապրեք, որ իմ հետ եք, բոլորի պաչիկներ եմ անում, ջերմ, donc du coup, երկու շաբթի օրը, հա, ձեզ էլ une très belle soirée, une très bonne soirée et une très bonne week-end, բոլորիդ, ապրեք երեխեք ջան, ապրեք, բիզուներ բոլորիդ, հուսով եմ, որ համերգներով եկա քաղաքները, անպայման կգաք համերգներին, կհանդիպենք, որտև իրոք շատ կուզեմ ձեզ տեսնեմ, հավեսա, alors, je vous souhaite une belle soirée, une bonne nuit et bon week-end. Էդի քո գրացի թարգմանություններ, բայց կարաս ասես ուղղակի bonne soirée et bon week-end. Bon courage, ouais, վաղը գործի, j'ai vraiment besoin. À lundi, bisous. Գնաց երեխեք ջան, լավ եղեք, պաչիկ եմ անում բոլորի, ձեզ շատ լավ շաբաթ կիրակի, լավ էներգիա հավաքեք ու ամեն ինչ թող լավ լինի բոլորիս մոտ։ Բիզուներ գնացի։